Դեպրեսիան չի սկսվում լացով ու աղաղակով, այն սկսվում է լռությամբ, այն սկսվում է այն պահից, երբ չես ուզում վեր կենալ անկողնուց, չես ուզում պատասխանել հաղորդագրություններին, ամեն բան թվում է միապաղաղ և շատ ձանձրալի, այն սկսվում է այն ժամանակ, երբ անհրապույր են դառնում գույները, երբ այս աշխարհը կորցնում է իր գրավչությունը, երբ որևէ բանի մեջ հետաքրքրություն չես գտնում, ժպիտը դառնում է դիմակ, իսկ ներսում մի դատարկություն է, որ ուրիշները դեռ չեն զգում։ Դեպրեսիան սառն է ու խելացի, այն չի գալիս աղաղակով, այն գալիս է շշուկով, երբ քո ականջին սկսում է մեղմ, բայց թունավոր ձևով շշնջալ, դու ոչ ոքի պետք չես, դու միայնակ ես, դու երբեք չես փոխվի, դու ոչ ոքի չես հետաքրքրում, բայց ես այստեղ եմ քեզ հիշեցնելու համար, որ մեր հանդիպումը թեկուզ այս տեսանյութի միջոցով պատահական չէ, Աստված ծրագիր ունի քեզ համար և մենք այսօր այդ ծրագիրը պիտի բացահայտենք։ Այսօր ես կխոսեմ 5 բաների մասին, որոնք եթե անտեսենք, դուռ կբացենք դեպրեսիայի առաջ, այնպես որ շատ ուշադիր լսենք, որպեսզի զգուշանանք։ Եվ եթե ժամանակին նկատենք այդ 5 բաները և կատարենք աստվածաշնչյան այս 5 հորդորները, մենք կզգուշանանք և թիրախ չենք դառնա դեպրեսիայի համար։ Ու մի բան էլ, եթե դու հիմա դիտում ես այս տեսանյութը, ուրեմն դեռ քո մեջ ուժ կա պայքարելու համար, հույս կա, որ դու կարող ես այս վիճակից դուրս գալ։ Իսկ եթե որևէ մեկը դիտում է, բայց դեպրեսիայի մեջ չի, ապա սա ևս կարող է քեզ օգտակար լինել, որովհետև վերջ-վերջո որ մեկս ենք ապահովագրված դեպրեսիայից, հետևաբար թե լինենք դեպրեսիայի մեջ, թե լինենք ազատ դեպրեսիայից, ես կարծում եմ այս 5 կետերը բոլորիս օգտակար կլինեն։ Ուրեմն սկսենք, սակայն մինչև սկսելը ուզում եմ չմոռանաս բաժանորդագրվել այս ալիքին, որ բաց չթողնես հետագա նյութերը, որոնք կարծում եմ քեզ իսկապես կարող են օգտակար լինել։ Եվ ուրեմն դեպրեսիայի մեջ չհայտնվելու թիվ 1 խնդիրը ըստ այսօրվա ցուցակի, և առաջինը հետևյալն է՝ չվերլուծված տեղեկատվության սպառում։ Երբ դու ամեն օր ժամերով նորություններ ես կլանում, սոցիալական ցանցերի նյութեր, ողբերգական պատմություններ կամ էլ այսպես կոչված մարդկանց իդեալական կյանքի ցուցադրություններ, քո ուղեղը ակամա սկսում է գեր ծանրաբեռնվել ավելորդ ինֆորմացիայով, ինչը քեզ կարող է հենց խոցելի դարձնել դեպրեսիայի համար։ Այդ ամենը դանդաղորեն սպառում և մաշեցնում է թե քո հոգին և թե քո գիտակցությունը։ Դուք դառնում եք մեդիա ահաբեկիչների զոհը, որոնք սնվում են ձեր դիտումների և լայքերի հաշվին, բայց իրականում նրանք ձեզ սպառում են և մաշեցնում։ Դուք ձեզ դանդաղ թույնում եք և ձեր ուղեղը վարժեցնում դեպի նեգատիվը, և հետևաբար դուք առանց գիտակցելու դառնում եք մեդիա թմրամոլ, այսինքն կախվածություններ եք ձեռք բերում այն նյութերից, որը հետագայում սկսում է թելադրել ձեր ուղեղը, որովհետև ձեր ուղեղի մեջ ձևավորվում է մի ալգորիթմ, ըստ որի դուք պետք է ման գաք, փնտրեք նեգատիվ, բացասական, դաժան տեսարաններ, որպեսզի ձեր ուղեղը կարծես հագենա, բայց իրականում հակառակ գործընթացն է տեղի ունենում, ձեր ուղեղը ապականվում է, ավերվում է և խոցելի է դառնում դեպրեսիայի համար։ Աստվածաշնչում մի կարևոր խորհուրդ կա այս առումով։ Առակաց 4-րդ գլխի 23-րդ խոսքում տեսեք, թե Սողոմոն իմաստունը ինչ է ասում. ամենից ավելի քո սիրտը պահիր զգուշությամբ, որովհետև նրանից է կյանքի աղբյուրը։ Աստվածաբաններն ասում են, որ ըստ Աստվածաշնչի սիրտը և միտքը երբեմն հոմանիշներ են։ Հետևաբար Աստվածաշունչը հորդորում է մեզ պահպանել մեր միտքը, որովհետև մեր կյանքի աղբյուրը բխում է այնտեղից, զգուշավոր լինել մեր մտքի հանդեպ, զգույշ լինենք, թե մեր մտքի դռնից ինչեր են մտնում, իսկ դուք գիտեք, որ մեր միտքը դուռ ունի, այո, այդ դուռը մեր աչքերն են և մեր ականջները, հետևաբար զգուշանանք, թե մեր աչքերից և ականջներից ինչ կարող է թափանցել մեր միտք, ցանկացած թույն, ցանկացած բացասական երևույթ, որով սնվում է մեր ուղեղը և մեր միտքը, թափանցելու է վերջ-վերջում մեր սիրտ և հոգի,
եւ ապականելու է մեր գոյությունը։ Ուրեմն զգույշ լինենք, վերլուծենք, թե ինչ ենք դիտում եւ ինչ ենք լսում, անգամ Տեր Հիսուս Քրիստոսն ասաց. աչքի երևույթով մի դատեք, եւ Աստվածաշունչն էլ ասում է. զգույշ եղեք, թե ինչպես եք լսում եւ զգույշ եղեք, թե ինչ եք լսում, որովհետեւ մեր լսածը կարող է մեզ ապականել։ Վերջ-վերջո նաև Աստվածաշունչը ասում է, որ հավատքը գալիս է լսելուց։ Իհարկե գրված է նաև, որ լսելը Աստծո խոսքից, բայց եթե մենք սխալ խոսքեր լսենք, մեր մեջ սխալ հավատք կարող է կառուցվել սխալ բաների նկատմամբ եւ այդ հավատքը մեզ ոչ կփրկի եւ ոչ էլ կապրեցնի, այլ հակառակը մեզ կավերի։ Հետևաբար իմ խորհուրդն է քեզ. սահմանափակիր ինֆորմացիայի աղբը եւ տեղեկատվական աղմուկը։ Իրականում սա եւ աղբ է եւ աղմուկ է։ Աղմուկ է, որովհետեւ անդադար այն փչացած կավառակի նման պտտվում է մեր ուղեղի մեջ եւ բաներ կա, որ մենք այդ պահին նայում ենք, անցնում ենք եւ մեզ թվաց դա մենք մոռացանք, բայց իրականում այն արձանագրվում է մեր հիշողության մեջ, մեր ենթագիտակցության կողմից եւ այն շարունակում է իր գործը անել, անկախ նրանից մենք դա գիտակցում ենք, թե չենք գիտակցում։ Դրա համար պետք է անչափ զգուշավոր լինենք, թե մեդիա դաշտում մենք ինչ ենք ընտրում, չէ՞ որ ուտելիս անգամ մենք ուշադիր ենք ինչ ենք ուտում, ամեն բան մեր բերանը չենք տանի, այլ նայում ենք իր ժամկետը, նայում ենք իր պիտանելիության աստիճանը, նայում ենք իր արտադրման ծագման երկիրը եւ բաղադրությունը եւ նոր փորձում ենք ուտել։ Նույնն էլ եւ մեդիա դաշտում է, ինչով սնես քո ուղեղը, այդ էլ կվերարտադրվի քո կյանքում։ Հետևաբար շատերը սնում ենք պարզապես ոչ միայն մեր ուղեղը, այլև մենք սնում ենք մեր ներսի դեպրեսիային եւ այն գնալով, զորանալով մեզ կարող է տապալել։ Երկրորդ, մարդկանց հետ կապերի խզում։ Սա եւս կարող է տանել մարդուն դեպի դեպրեսիան կամ էլ ավելի խորացնել մարդու դեպրեսիան, որովհետև դեպրեսիան սիրում է մեկուսացումը։ Եվ եթե դու հեռանում ես ընկերներից, հարազատներից, ընտանիքի անդամներից կամ քո համայնքի անդամներից եւ դադարեցնում ես քո հաղորդակցությունը, միանշանակ դա քեզ ավելի խոցելի կդարձնի դեպրեսիայի համար, զգույշ լինենք այստեղ։ Դեպրեսիան սովորաբար քեզ հետեւյալ խոսքերը կրկնել կտա եւ այդ խոսքերը դավանանքի արժեք եւ ուժ կունենան քեզ համար, այսինքն դու կսկսես դրանց հավատալ, դա կդառնա քո հավատամքը։ Եվ այդ խոսքերը հետևյալն են. ոչ ոքի հետ չեմ ուզում շփվել, ոչ ոքի հետ չեմ ուզում բառ փոխանակվել, ոչ ոքի չեմ ուզում տեսնել, ոչ ոք ինձանով հետաքրքրված չէ, բայց եթե անգամ իրականում ոչ ոք քեզանով հետաքրքրված չէ, դու սկսիր հետաքրքրվել մարդկանցով եւ կտեսնես, որ կշահես նաեւ մարդկանց հետաքրքրությունը քո հանդեպ։ Միայնակությունը դարի հիվանդությունն է եւ միայնակ մարդը խոցելի է դեպրեսիայի համար, նևրոզի համար եւ այլ հոգեկան լուրջ խնդիրների համար, հետեւաբար ամեն ձև խուսափեք միայնակ լինելուց։ Եթե անգամ ձեր ներսում դեպրեսիան խոսի, շշնջա ձեր ականջին եւ ասի, ես մենակ եմ ուզում մնալ, ես հոգնել եմ բոլորից, հակառակ այդ կարծիքի, հակառակ այդ մղումների, գնա եւ սկսի շփվել մարդկանց հետ։ Գուցե միառժամանակ դու վանվես, գուցե միառժամանակ դիսկոմֆորտ զգաս, բայց դա դեղի պես ներծծվելու է քո ներսում եւ իր արդյունքը տա։ Առողջ հաղորդակցությունը մարդու ներսը առողջացնում է։ Հետևաբար չխուսափենք առողջ հաղորդակցությունից, չխուսափենք ընկերակցությունից, չխուսափենք մարդկանց հետ շփումներից։ Ապա տեսեք, թե ժողովող գրքի մեջ Սողոմոն իմաստունը ինչ է գրում։ Իմիջայլոց վերլուծելով ժողովող գիրքը մենք հասկանում ենք, որ նա գտնվում էր խորը դեպրեսիայի մեջ եւ նաեւ խորը իմաստություն էր ձեռք բերել, վերարժևորել էր իր կյանքը, հասկացել էր վերջապես իրական կյանքի իմաստը եւ գտնվելով նման ապրումների մեջ Սողոմոն իմաստունը ժողովող 4-րդ գլխի 9-րդ խոսքում հետևյալը գրեց. երկուսը մեկից լավ է, որովհետև նրանք վարձ ունեն իրենց տանջանքից կամ իրենց աշխատությունից, որովհետև եթե վայր ընկնեն, մեկն իր ընկերոջը կկանգնեցնի, բայց վայ այն մեկին, որ ընկնում է եւ չկա մի երկրորդը, որ կանգնեցնի նրան։
շատ կարևոր բացահայտում է սա։ Երկուսը լավ է, քան թե մեկը, որովհետև մեկը խոցելի է։ Մեկը, եթե ընկնի, հենց այդ ընկած տեղն էլ կմնա, փոսից դուրս չի գա, բայց եթե երկրորդը լինի իր կողքը, ապա նա օգնություն կունենա։ Հետևաբար սա աստվածաշնչյան կարևոր ճշմարտություն է։ Վերջի վերջո մենք տեսնում ենք, որ Տեր Հիսուսն էլ ասաց, որտեղ երկուսը եւ երեքը հավաքվեն իմ անունով, ես այնտեղ նրանց մեջ եմ։ Նա էլ է ուզում հաղորդակցվել մեզ հետ, եւ նա չի ուզում, որ մենք մեկուսանանք եւ կտրվենք մեր միջավայրից եւ մեր բարեկամներից։ Դեպրեսիայի առաջացման երրորդ պատճառը՝ չմշակված բացասական մտքեր ու ցավեր։ Երբ մենք մեր ցավերը լռեցնում ենք, դրանք չեն վերանում, դրանք պարզապես խորանում են։ Իսկ շատ անգամ մենք պարզապես ուզում ենք լռեցնել, բթացնել մեր ցավերը, բայց իրականում ոչ թե պետք է ցավի դեմ պայքարել, այլ այդ ցավի աղբյուրի դեմ պայքարել։ Իսկ ինչպես են ոմանք փորձում լռեցնել իրենց ցավերը։ Խմիչքով, շատակերությամբ, թմրամոլությամբ, մեկուսացմամբ, այս ամենը պարզապես ժամանակավոր կարող է բթացնել մեզ ցավի հանդեպ, բայց երբեք չի կարող մեզ բուժել այդ ցավից։ Մտքերը, որոնք պտտվում են մեր ներսում, օրինակ, ես անարժեք եմ, ես ոչ մեկի պետք չեմ, իրականում թույն արտադրող մի ծառ է, որի ստվերի տակ մենք նստում ենք, բայց ինքներս մեզ թունավորում ենք։ Հետևաբար խուսափեք ձեր ներսում թույլ տալով, որ նման մտքերը անընդհատ շրջանառվեն եւ ձեզ թունավորեն։ Մենք պետք է մշակենք եւ ֆիլտրենք այդ բացասական մտքերը եւ հարց տանք. արդյոք դրանք իմ մտքերն են, արդյոք դրանք Աստծո մտքերն են, թե արդյոք դրանք դրսից եկող ազդակներ են, որոնք ուզում են ինձ վնասել։ Իսկ եթե դրանք դրսից են գալիս, եթե դրանք իմը չեն, որովհետև ես չեմ ուզում ինքս ինձ վնասել, ապա ես պետք է հստակ ֆիլտր դնեմ, պատնեշ կառուցեմ, տեղորոշեմ, իր ծագումը հասկանամ եւ վտարեմ իմ ներսից դուրս այդ մտքերը։ Հակառակ դեպքում դրանք կբնավորվեն մեր մեջ եւ կսկսեն բազմանալ։ Ուրեմն կարևոր է, որ մենք կարողանանք ֆիլտրել, կարևոր է, որ մենք կարողանանք գտնել դրանց ծագումը։ Այդ մտքերի հետ կապված շատ կարևոր մի հարց, որ մենք կարող ենք տալ, նաեւ հետեւյալն է. արդյոք այդ մտքերը որևէ աղերս ունեն իրականության հետ։ Բա որ չիրականանան։ Ուրեմն ինչի համար եմ ես զուր տեղը ինձ տանջում, զուր տեղը սնում այդ բացասական մտքերը։ Ոմանք իսկապես անհանգստանում են ապառիկով, ապագայի հետ կապված այնպիսի մտքեր ու վախեր են ունենում, որոնք որևէ աղերս չեն կարող ունենալ իրականության հետ եւ չեն էլ կատարվի, պարզապես մեր ներկան ապականում են, փչացնում են, գողանում են մեր տրամադրությունը եւ խաղաղությունը։ Հոգեբանության մեջ դրանց անվանում են ավտոմատ բացասական մտքեր, այսինքն կարծես ինքնաբուխ մտքեր են դրանք, որոնք դրսից են գալիս մեր մեջ։ Բայց ես մեկ ուրիշ տերմին եմ բացահայտել եւ ուզում եմ ձեզ հիմա փոխանցել, ես այն անվանել եմ տիզ եւ բացել եմ, ինչ է նշանակում տիզը։ Դա իհարկե տզի նման գալիս է եւ կպնում է մեզ եւ սկսում է մակապույծի պես խմել մեր արյունը, բայց այդ տիզը նաեւ հետաքրքիր բացահայտում բացատրություն ունի։ Տիզ, այսինքն տանջող ինքնաբուխ զառանցանքներ։ Դրանք մեզ տանջում են, դրանք ինքնաբուխ են, մեր հետ կապ չունեն եւ դրանք զառանցանքներ են, դրանք իրականության հետ որևէ աղերս չունեն։ Եթե անգամ իրականանան, ապա դրանց իրականացնողը մենք ենք լինելու։ Հետևաբար գործարք մի կնքեք այդ տանջող մտքերի եւ զգացմունքների հետ եւ թույլ մի տվեք, որ այդ տիզը մտնի ձեր գոյության եւ ձեր գիտակցության ծալքերի մեջ եւ մի բան էլ բնադրի, ձվադրի եւ բազմանա ձեր ներսում։ Բացահայտեք դա եւ ախտահանեք, որպիսի ձեր մեջ նպաստավոր միջավայր չլինի այդ տիզի համար, կամ էլ տանջող ինքնաբուխ զառանցանքների համար։ Սրա հետ կապված մի հրաշալի խորհուրդ կա Պողոս առաքյալից։ Հռոմեացիներին 12-րդ գլխի 2-րդ խոսքում նա հետևյալը գրեց. վերափոխվեք ձեր մտքի նորոգությամբ, այսինքն նորոգեք ձեր միտքը, թարմացրեք ձեր միտքը, նորացրեք ձեր մտածողությունը, թույլ մի տվեք, որ ձեր հին մտածողությունը ձեզ ապականի։ Ես հիշեցի մի հետարքիր դրվագ համակարգչային իրականությունից, մի ժամանակ, երբ որ օգտվում էի Microsoft ծրագրից, այն ժամանակ անպայման էր
հակավիրուս ունենալը համակարգչի մեջ։ Հիմա էլ կարծում եմ դա արդիական է, որովհետև վիրուսները շատ են եւ պետք է հակավիրուսը կամ անտիվիրուսը անընդհատ թարմացվեր, որպեսզի այն տեղեկացված լիներ նորահայտ վիրուսներից։ Եվ եթե չէր թարմացվում եւ իր ինֆորմացիան հին էր, ապա նոր վիրուսները կարող էին կոտրել այդ պատը, թափանցել համակարգչի մեջ, փչացնել, գողանալ ինֆորմացիան եւ վնաս տալ մարդուն։ Սա հետաքրքիր մի համեմատություն է, որպեսզի մեր միտքը պաշտպանված լինի, մենք անդադար կարիք ունենք այն նորոգել։ Հիմա կհարցնեք, բա ինչպես նորոգենք մեր միտքը, ինչպես թարմացնենք մեր միտքը, որ այդ վիրուսները չթափանցեն մեր մեջ։ Ահա մեր միտքը նորոգելու ամենալավ տարբերակը Աստծո խոսքը, Աստվածաշունչը։ Երբ որ մենք բացում ենք եւ սկսում ենք այն կարդալ, մեր միտքը օրեցօր նորոգվում է, թարմանում է, ձեռք է բերում հակազդեցություն գալիք մարտահրավերների նկատմամբ, ձեռք է բերում իմունիտետ դժվարությունների եւ վիրուսների նկատմամբ, եւ որքան կտրվենք Աստվածաշնչից, այնքան մեր միտքը խոցելի կդառնա բացասական մտքերի համար։ Դեպրեսիայի առաջացման 4-րդ պատճառը, շատ կարևոր է, որ այս պատճառը մենք չանտեսենք։ 4-րդ պատճառը աղոթքի եւ հոգեվոր կյանքի անտեսումն է։ Երբ դժվարությունները շատանում են, մենք դադարում ենք աղոթել։ Իսկ ոմանք էլ հենց դժվարությունների ժամանակ են աղոթում։ Ես կարծում եմ, երկուսն էլ ծայրահեղություն է։ Մենք պետք է աղոթենք, որպեսզի խուսափենք դժվարություններից, եւ եթե ընկնում ենք դժվարությունների մեջ, պետք է շարունակենք աղոթել։ Հիշում եք Տեր Հիսուսն ասաց. աղոթեք, որպեսզի փորձության մեջ չընկնեք, որովհետև իրականում աղոթքը մեզ պահում է փորձություններից, մեզ պահում է մտքի հարձակումներից, մեր միտքը դառնում է ավելի կայտառ, ավելի լավ է աշխատում, ավելի լավ է տրամաբանում։ Իրականում հավատացյալը առանց աղոթքի նման է մի մոմի, որ երկու կողմից է վառվում։ Խաբկանքը այն է, որ մարդուն կարող է թվալ, որ լույսը ավելի պայծառ է, բայց իրականում դու ավելի արագ ես սպառվելու, դու կվառվես եւ կսպառվես։ Իսկ երբ որ դու աղոթում ես, դու ստանում ես նոր շնչառություն, քաջալերանք, Աստծո ներկայության զգայունությունը վերականգնվում է քո ներսում, դու հույս ես ստանում եւ ուժ ես ստանում պայքարելու գալիք եւ ներկա մարտահրավերների դեմ։ Առաջին Թեսաղոնիկեցիներին 5:17-ում Պողոս առաքյալն ասում է. անդադար աղոթ կարեք։ Ինչ է սա նշանակում։ Անդադար աղոթ կարեք, այսինքն դադար չպետք է վերցնեմ աղոթքից։ Ամեն օր ես պետք է ինձ աղոթքով ներկայացնեմ Աստծուն։ Ամեն օր ես պետք է աղոթքով սպառազինեմ ինձ։ Ամեն օր ես պետք է աղոթքով հուսադրեմ ինձ եւ լցվեմ Աստծո ներկայությամբ։ Ահա դեպրեսիան հաղթահարելու եւ դեպրեսիայից նաեւ պաշտպանվելու ամենահուսալի միջոցներից մեկը։ Դեպրեսիայի համար խոցելի լինելու 5-րդ պատճառը, սա եւս կարևոր է, որ չանտեսենք, ինքդ քեզ անտեսելը, ֆիզիկական եւ հուզական առումով ինքդ քեզ անտեսելը։ Այսինքն մեկ նախադասությամբ ասած, հոգատար եղիր քո հանդեպ։ Եթե դու բավարար չես քնում, առողջ չես սնվում, չունես ֆիզիկական ակտիվություն, չես ժպտում ինքդ քեզ եւ մարդկանց, ապա քո կյանքը դառնում է մեխանիկական գոյություն։ Մարդը ամբողջական է, երբ իր հոգին, միտքը եւ մարմինը ներդաշնակության մեջ են գտնվում։ Գուցե ոմանք ասեն, բայց սա էգոիստական ցանկություն է։ Չէ՞ որ մենք պետք չէ կենտրոնանանք մեզ վրա, այո, մենք չենք կենտրոնանում մեր եսի վրա, բայց վերջ-ի-վերջո Աստծո խոսքն ասում է, որ մեր մարմինը Սուրբ Հոգու տաճար է։ Այն այլևս մեր սեփականությունը չի, որովհետև մեծ գնով ենք մենք գնվել, հետևաբար մեր մարմիններն անգամ Աստծո սեփականությունն են, եւ մենք պատասխան ենք տալու Աստծուն, թե ինչպես ենք վերաբերվում մեր մարմինների հանդեպ։ Այն այլևս մերը չի, մենք ինչպես ուզենք, այնպես վերաբերվենք, դա չի կարող լինել։ Մենք պետք է Աստծուց թույլտվություն վերցնենք, որովհետև նրան ենք հաշիվ տալու, չէ՞ որ նա գին վճարեց մեր մարմնի համար, եւ մենք պետք է շատ նրբանկատ վերաբերվենք, շատ զգույշ լինենք մեր մարմնի հանդեպ։ Այսօր մտածում է հետևյալը, որ ինչպիսին է մարդու վերաբերմունքը Աստծո հանդեպ, նա սկզբից քայքայում է իր մարմինը, քայքայում է իր առողջությունը եւ հետո գնում է եւ Աստծուց առողջություն է պահանջում է, որ Աստված իրեն բժշկի, բայց երբ որ ինքը առողջ էր,
նա ապականեց իր առողջությունը, նա մաշացրեց իրեն տարբեր մեղքերով եւ սխալ ապրելաձևով։ Հետևաբար սերներ, ուշադիր լինենք մեր ֆիզիկական եւ հուզական առողջության հանդեպ, հոգատար լինենք։ Հիմա վերջում հետեւյալն եմ ուզում ասել. դեպրեսիան դատավճիռ չէ, այն ազդակ է։ Հետևաբար ազդակի դեմ պայքարելը անիմաստ է։ Ազդակից պետք է ինֆորմացիա քաղել եւ այդ ազդակի հուշելով շարժվել։ Եթե իմ մեքենայի վառելիքի լույսը, այն բաքի դեղին կամ կարմիր լույսը վառում է, ես չեմ կարող գնալ մասնագետի մոտ եւ ասել եղբայր, այնպես արա, որ այս լույսը երբեք չվառի, որովհետեւ այն ինձ անհանգստացնում է։ Ընդհակառակը, այդ լույսը ինձ հուշում է, որ իմ բաքը դատարկ է եւ ես պետք է այն լցնեմ, եւ երբ որ լիքն է լինում իմ բաքը, այդ լույսը մարում է։ Հետևաբար իմ պայքարը ոչ թե պետք է լույսի դեմ լինի, ոչ թե պետք է դեպրեսիայի ազդակների դեմ լինի, այլ դրա արմատի դեմ։ Իսկ ո՞րն է դրա լուծումը։ Լուծումն այն է, որ ես իմ հոգեվոր եւ էմոցիոնալ հուզական բաքը պետք է լիքը պահեմ։ Իսկ ինչպես լիցքավորեմ իմ բաքը։ Ես այն պետք է լիցքավորեմ Աստծո խոսքով, դրական հույզերով, առողջ հարաբերություններով, աղոթքով, հավատքով, հույսով։ Երբ որ իմ հուզական բաքը եւ հոգեվոր բաքը լիքը լինի այդ պաշարով, ես շատ հեռու կգնամ։ Բարեկամներ, իսկապես ուշադիր լինենք հուշող նշանների նկատմամբ, եթե որոշ լույսեր են վառվում մեր կյանքի մեջ, ոչ թե այդ լույսերը փչացնենք եւ անջատենք, այլ հետևենք նշաններին եւ մեր բաքը լիքը պահենք։ Ուրեմն, եթե զգում ես, որ այս նշանները քո կյանքում կան, դրանք առիթ չեն, որ դու ավելի խորասուզվես դեպրեսիայի մեջ։ Դրանք առիթ են, որ դու ավելի մոտենաս Աստծուն, դիմես նրան, որովհետև նրա ձեռքերում է քո բժշկությունը, նրա խոսքի մեջ է քո բժշկությունը։ Աստված քեզ չի մերժում։ Աստված փնտրում է քեզ հենց հիմա։ Եվ այն, որ դու հիմա դիտում ես այս տեսանյութը, դա եւս ակնարկ է, որ Աստված իսկապես թակում է քո սրտի դուռը եւ նա ցանկանում է ներս գալ եւ կարգի բերել քո կյանքը։ Ուրեմն եկեք ամփոփենք։ 5 քայլ դեպրեսիայից խուսափելու համար։ Առաջին, սահմանիր ինֆորմացիոն կամ տեղեկատվական դիետա։ Մի լցրու միտքդ ամեն աղբով եւ աղմուկով։ Երկրորդ, պահպանիր կապը մարդկանց հետ։ Առողջ հարաբերությունները առողջացնում են մարդու հոգին եւ մարդու միտքը։ Երրորդ, վերլուծիր բացասական մտքերը եւ դրանց ծագումը եւ մերժիր ցանկացած միտք, որը Աստծուց չի եւ որը շինություն չի պարգևում քեզ։ Չորրորդ, քո օրվա մի մասը նվիրիր աղոթքին, օրհնաբանությանը եւ գոհություն հայտնելուն։ Եվ հինգերորդ, հոգ տար քո մարմնի եւ հույզերի մասին այնպես, ինչպես Աստված է հոգ տանում քո մասին, չէ՞ որ նա հոգատար Աստված է։ Եվ վերջում ամենակարևորը, եկեք միասին աղոթենք, որովհետև մենք խոսացինք, չէ՞, որ աղոթքը լավագույն հակադեպրեսանտներից մեկն է, լավագույն միջոցն է դեպրեսիայի դեմ։ Հետևաբար աղոթքով կարող ենք դիմել Աստծուն, իսկ նախքան աղոթելը, եթե այս տեսանյութը իսկապես քեզ օգտակար եղավ, ապա կխնդրեմ, որ հավանես այն եւ բաժանորդագրվես այս ալիքին։ Պարտադիր չի, որ դա անես, բայց դրանով դու օգտակար կլինես, որ այս նյութը շատ ավելի լայն լսարանին հասանելի լինի եւ ինչու չէ, գուցեև հենց քո միջոցով ինչ որ մեկն էլ բժշկություն ստանա։ Իսկ հիմա աղոթենք։ Սիրելի երկնային Հայր, քեզ ենք դիմում քո որդի Հիսուս Քրիստոսի անունով։ Դու ես ամենայն ուրախության, կյանքի եւ խաղաղության ակն ու աղբյուրը։ Քո գրկի մեջ կա հանգստություն եւ խաղաղություն, եւ անսպառ է քո սերը իմ հանդեպ։ Շնորհակալ եմ, Հայր, որ դու ինձ գնահատում ես եւ ընդունում ես։ Շնորհակալ եմ, որ այսօր քո ձեռքերը բաց են իմ առաջ, որ քո գիրկը բաց է իմ առաջ, որ քո սիրտը բաց է ինձ համար։ Շնորհակալ եմ, որ դու ինձ չես մերժում, այլ ինձ ընդունում ես եւ ինձ բժշկում ես եւ ինձ կյանք ես տալիս։ Աղոթում եմ, որ քո Սուրբ Հոգու միջոցով մխիթարություն եւ քաջալերան գա իմ սրտի մեջ, խաղաղություն եւ հանգստություն գա իմ մտքի մեջ, հանդարտություն գա իմ հույզերի մեջ, որպիսի կարողանամ ավելի ամրակուռ լինել, ավելի քաջ լինել եւ ավելի զորացած հավատքով։
Շնորհակալ եմ, որ դու հենց հիմա մատակարարում ես քո զորությունը ինձ եւ ազատում ես ինձ դեպրեսիայի ճիրաններից, հանում ես ինձ դեպրեսիայի մութ եւ խավար սենյակից եւ տանում ես ինձ դեպի քո լույսը, դեպի քեզ հետ հաղորդակցվելու վայրը։ Եվ շնորհակալ եմ քեզ, որ ինձ կյանք ես տվել, ոչ թե չարչարվելով եւ տանջվելով ապրեմ այս երկրի վրա, այլ այս կյանքը իր բոլոր դժվարություններով հանդերձ վայելեմ եւ շնորհակալ լինեմ քեզ։ Աղոթեցի Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։